անեմ, հիմա ավելի լավ բան առաջարկեմ մեր վարչապետին, որ կառավարության այդ առանձնատունը դաչան, ավելի լավ է նվիրենք մեր պատերազմում վիրավոր ստացած տղաներին, որ հերոսներին, որ այսօր իրանք վիրավորվել են, ապաքինման կարիք ունեն, ուշադրություն դարձնենք, նրանք մեր ազգի պատիվը բարձր են պահել։ Ինչ էլ պետք է, ես ասենք սարքավորումները, ես իմ կողմից կազմակերպեմ, նրանք արժան են, իրենց ցավը տանեմ ես։ Ու մի բան էլ ուզում եմ ասել վարչապետին, որ ասենք թե Սուրբ Ծառուկյանը, որ ասում է, իմ կլասը բարձր է, իմ բարձունքից չեմ իջնի, դա հիմնավորած։ Ինքը այսքան ամեն օր վիրավորելով իմ տղաներին, ասելով, էս ես իմ բարձունքից չեմ իջնում, թույլ չեմ տալի, իր ընտանիք մտնեմ, որիցե բառ ասեմ, իր երեխերքին, իր ընտանիքին տառուբա, սա է բարձունքը, ոչ թե ասենք թե ասելով, այսօր ինքը որ 31 թվական, ինքը մինչև հունիսի այս տարվա 28-ը թող մտածի ինչ անելու, որտեւ այսօր ժողովրդին խաբել, անարվար վիճակ, ճանապարհները փակել, պրոբլեմ սարքել, ասում է, բերք չեն կարող մարդ անենք, ծաղիկ չէ, ասում է, առեք իրար մեջ նվեր տվեք։ Հայ եղբայր, քանի միլիոն ծաղիկ է գնում, մի օր դա ղեկավարի ասած, հա, նա արդեն հողը իր ոտի տակից գնում է, դա օրեր է մնացել, գնացել նա չի կարա, այսօր իր թիմը իր կողքը չի կանգնում,